Մեծարգո փոխխոսնակներ, հարգելի գործընկերներ, ես շնորհակալություն եմ հայտնում այս նախագծի համար եւ կարծում եմ այստեղ սոցիալական անարդարություն չկա, պարոն Նազարյան, ինչի համար, որովհետեւ Հայաստանի Հանրապետության ոչ բոլոր աշակերտներն են սովորում գերգերազանց, իսկ դրա համար մեծ ջանք է հարկավոր, դրա համար մեծ կամք է հարկավոր եւ այն երեխաները, որոնք մեծ ջանք, եռանդ, կամք են ներդնում ուսման մեջ, նրանք արժանի են, որպեսզի սովորեն աշխարհի, այո, թոփ 50 առաջատար ուսուցողական կենտրոններում, բուհերում եւ ես կարծում եմ, որ բանակին էլ սա չի խանգարի, որտեղ մեր պետությանը միայն զինվորներ պետք չեն, մեր պետությանը նաեւ պետք են գլուխներ, որոնք կօգնեն պետության տարբեր ճյուղերի զարգացման համար, ուստի ես շնորհակալություն եմ հայտնում տիկին Անդրեասյանին, պարոն Գաբրիելյանին եւ նաեւ Պաշտպանության հանձնաժողովին այս նախագծի համար եւ մեր երեխաներին էլ կոչ եմ անում, որ այնքան լավ սովորեն, որ կարողանան օգտվել այս նախագծից։ Շնորհակալություն։